հեռատեսական ռադիոն ներկայացնում են։ Եկավ ժամանակ, ժամանակը, ժամանակը ճակատամարտի եւ հիրավիճակը երասխում սրվեց նախիչևանի սահմանի վրա, այսինքն ադրբեջանցիները հասկացան, որ արցախում արվող այդ հզոր ազատագրական պայքարից հայոց ուժը շեղելու եւ հայաստանի զինված ուժերի այսինքն զինված ջոկատների կազմավորումների ներթափանցումը Արցախ, որտեղ Լաչինի միջանցքը արդեն փակ էր եւ ընդամենը ու ուղատերներով էր հնարավոր օգնություն զանգ եւ զորք փոխանցել, որովհետեւսի Արցախի ազատագրումը դառնա իրականություն։ Այդ ժամանակ հասկացան, որ պետք է հայաստանի հանրապետություն հանրապետության ճամաններից էլ վնաս հասնել, որպեսի Հայաստանը չկարողանա օգնել ոգ, սատարել Արցախի ազատագրման։ Եվ պահ թեժացավ yeraskhum Նախիջևանի սահմանի վրա այն կողմից գրակում էին ադրբեջանցիները, բայց հստակ սատարումով սովետական զենք զորքերի։ Ձեռագիրը մեկն էր։ Դա առաջին դեպքն էր, բայց հետո պիտի Նաև Գետաշեն Շահումյանը լիներ սովետական падջիչ ճնշող կներեք գոտար բարի համար սապոգը որը փորձում էր ճզմել իր գրունկի տակ հայոց անկախությունն ու Արցախի վերամիավորումը հասնում էր ամեն օր եւ այդ падջիչ սապոգը ընդհանեն այն ժամանակ դարձավ մեր սինակիցը Երբոր հայը ապացուցեց, որ Մովսեսի նման անկոտրում հերոսներ ունի, որոնք երբեք չեն հանձնվելու, որոնք որոնց կոտրել հնարավոր չէ, եւ նրանք շարունակելու են պայքարը, եւ միևնույն է հայը ապարտվողը չէ, իրենք որոշեցին անցնել հայկոմը եւ օգortել, օգortել ողակի հայոց ազատագրական պայքարը։ Սրվեց Շաշվեց իրավիճակը նախիջևանում եւ որոշ մարտիկ, որոնք իրենք տակուկ տեղերում էին Երևանում, հորդորում էին Մովսեսին չգնալ այնտեղ։ Չգնալ եւ չմտնել կրվի բովի մեջ, որովհետեւ ազգն իրենց ընտրել է Երևանից կառավարել ամեն ինչ։ Բայց այլեր Մովսեսը, մարտ, որը հայոց ազգային բանակ եւ ապա անկախության բանակի հիմնադիրներ, իր ճոկատի հետ նետվեց Երասխավան։ Եվ այդ Երասխավանում ընդամենը մեկ օր հասցրեց հրամանատարել իր ստեղծած ռազմական կառույցը։ Մaikոր հետո ինք հասկացավ, որ սա թատրոն է, խաղ։ Եվ այդ խաղը Մոսկվայից է տարվում։ Եվ այդ խաղը երկու կողմերին իրար հետ կռվացնելու իսկին իմաստություն ասում է բաժանիր, որ դիրես, հասկացավ ու հիաստավա зерկը ཐապտվեց ու բացականչեց, որ Միտը չեք տեսնող որ այս ամենը թատրոն։ Սակայն դարանակալ գնդակը հասավ Մովսեսին։ Հասավ Մովսեսին եւ եւ մի հերոսական կյանքի վերջակետ դարձավ։ Ուղիղ 30 տարի է որ Մովսես Գորգիսյանը չկա։ Մեկ տարի անց, 1.5 տարի անց նրա 60-ամյակը պիտի նշենք։ Ավերժորեն 28-ամյա Մովսես Գորգիսյանը, որ միամից առաջ էր իր 28-ամյակը լրացել, ողագի կնքեց իր մահկանացու։ Նա անկավ հերոսաբար, հերոսին վայել, ասպետին վայել, իրական հայ գործչին վայել եւ անգամ իր մահվան պատճոցացած որ հայն ամպարտելի Հետո ինչ որ մեկը պիտի ասեր այդ երագույնը ես պիտի բարձրացնեի, ինչ որ մեկը պիտի ասեր, որ չգիտեր կրվել թող չգնար, կրի տարբեր բաներ պիտի ասեին, բայց արդեն երկրորդ, երրորդ ծերուննեմով, որ Մովսեսի տեսակով ելնում է կրվի։ Մովսեսի wark-ը իր սրտում պահած այդ դարձիրակությունով ելնում էր մարտի։ Խորթային իշխանությունը հասցրեց zerphakalել Մովսեսին։ Մովսեսը իշ միակ աղջիկան նամակեր գրում այնտեղից եւ այնտեղից նամակների սпасում ոչ աքսորվացի զավակ լինելը ոչ բանտարկված լինելը ոչ այն ահնուս ահասարսուր հրամայականները որ հնչում էին սովետական իշխանությունների կողմից չկանացին հերոսին նա ուններ իր առաքելությունը նա հայոց memory անկախության դրոշակակիրներ եւ իրականում ոչ ալկեր իր քողքին իհարկե մարդիկ կային եւ վստահաբար շատերը մեծ գործ են արել բայց երկու-երեք անգամ շփվելով մովսես գորգիսյանի հետ վստահ կարող եմ ասել որ անգամ իրենից 2-3 տարի անգամ 2-3 անգամ 6 ավելի տարեց բայց ոչ ավելի հասուն մարդիկ Չեն պատկերացնում ու չեն հասկանում ինչ են անում։ Շատերի համար ինչ որ ճափով դա բախտախտրություն էր, չեմ ուզում որևէ մեկին վիրավորեմ։ Շատերը ուղակի տախուկ ող փակված ինչ որ կոմիտեներով ուզում են ընդամենը սովետական երկրի մեջ Արցախի վերամիավորման հարց լուծել։ Եվ իրենց նույնիսկ ամենա հերาวոր անկյունում իրենց գաղափարի չկար անկախություն։ Պյացալերմովսես նրա շարժման դրդիչը անկախության գաղափարն էր նրա ընդհանրապես գործնության հիմքը հայոց անկախությունը վերակերտելն էր եւ նա իրականում եղավ նոր անկախության նոր պետականության դրոշակակիրը ինչ որ մենք չենք գիտակցել այո նա ազգային հերոս է բայց նա շարքային հերոս չէ եւ նրա դերը առանձնացնել է պետք որովհետև նա էր որ առաջինը հանդգնեց բարձրացնել երրագույնը և նա էր որ առաջինը ցույց տվեց ճանապարը հանույն այդ երրագույնի սեփական անձը զոհաբրելու կամքի Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը՝ լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։